Երևանի թիվ 1 տուն ինտերնատը դռները լայն բացած սպասում է հատուկ հյուրին։ Լի սեղանների շուրջ սպասող տարեցները չեն շտապում բաժակ բարձրացնել, քանի չի ժամանել Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը։ Արև կվա մեր աշխարհին, մարդուն հողին, հանդին քարին, տեսնենք կյանքի բարն ու բարին, մեզ արև տվողին մադախ, խոսքեր մնի ոսկու ծանգին, շուրջ եզա հայկական պտած օրենքը հին, ու մեզ կպարտելի ուրախություն, ուրախություն մեզ բարով։ 90-ամյա Ռոզա տատիկի բանաստեղծությունը հեղափոխական մոտիվներով է, սպասման րոպեներին կիսվում է այդ օրերի հույզերով։ Ես իմացա, որ բանը Փաշյանն է գալիս, դա այն մարդն է, որը հալածեցին արևի թրդի տակ չոր քարերի վրա, խոզերի մեջը թավալվելով, իզե նա է գալիս, ուրեմն մենք լավ ենք։ Տիկին Ռոզան ամանորին ընդառաջ մաղթանք է հնչեցնում։ Ժողովրդին ցանկանում եմ ազնվություն, ամենակարևորը, եթե ղեկավարը ազնիվ եղավ, բոլորս էլ ազնիվ կլինենք։ Հիմա սրանցով մենք պետք է ապրենք ուղիղ, մաքուր, առած քաղցի խայտի։ Մոտենում է ամանորը և սուրբ ծնունդը, և դա տարվային ժամանակահատվածն է, երբ պետք է մեր շուրջը նայենք և մեր ուշադրության կարիք ունեցող բոլոր մարդկանց հատուկ ուշադրություն դարձնենք, փորձենք իրենց ուրախացնել, ինչ որ բանով իրենց օրը և տարին ամփոփել ավելի ուրախ նոտայի վրա։ Տուն ինտերնատի սպասված հյուրը տիկին Աննա Հակոբյանը չի նստում իր ու պաշտոնյաների համար նախատեսված սեղանին, գալիս ու տեղավորվում է Նավասարդ պապի կողքին։ Առաջին անգամ բախտս բերեց։ Կանանցով շրջապատված Նավասարդ պապը սեղանապետի ղեկը ձեռքն է վերցնում։ Տարի լինի առողջության, երջանկության, բարոքով մեր զինվորները վերադառնան տուն իրենց տնողներին ուրախացնել։ Իհարկե, ոնց կարող ենք ունենալ, ոչ թե մեկ, այլ մի քանիսը, չեմ ասում, որ աչքով չդառնանք։ Մաղթում եմ մեզ բոլորիս, որ կարողանանք շատ շուտով ունենալ այնպիսի երկիր, որպեսզի առաջին հերթին ձեր բոլոր կարիքները, ձեր բոլոր ցանկությունները իրականություն դառնան, և դուք ամենաբավարարված եք ձեր ապրելակերպով, ձեր կյանքով ամեն անցկացրած օրով։ Մաղթում եմ նա բոլորիս, ոչ միայն ձեզ, և մաղթում եմ մեզ այնքան ուժ, որ կարողանանք այնքան աշխատել, որ այդ օրը նաևորինս շուտ գա։ Աննա Հակոբյանը դատարկաձեռն չի եկել, նվերները տրամադրել են Գյումրիի Լենտեքս, Մելանտե, Ալեքս տեքստիլ ընկերությունները, անվճար, առաջարկել է վարչապետի պաշտոնակատարի կինը, արձագանքել են արտադրողները։ Մեզ սիրով արձագանքել են մեր արտադրողները մեր առաջարկին, մի մասը մեծ ձեղչեր են արել, գուցե մի մասը այդ կարգի դետալներ կարող եք, բայց մեզ համար սկզբունքային էր, որ լինի տեղական արտադրության։ Այստեղ կարող եք տեսնել բոլորին այսպիսի հաստ կամ սվիտերներ են, կամ ժակետներ են տատիկ պապիներին, այստեղ վերնաշապիկներ, մայկաներ են, բուլպաներ են, ներքնաշորեր են տատիկ պապիկների, որ կարծում եմ իրենց հաստատ պետք կգա։ Թիվ 1 տուն ինտերնատից Աննա Հակոբյանը ձեռնունայն չի հեռացել, տիկին Լարան իր ձեռքից մատանին հանել ու դրել է նրա մատը, որպես հիշատակ։